Այսօր ինձ զանգեց իմ ընկեր Սմիթը և ինձ ասաց, որ սպանել են Ռոնալդոյին, և սպանողը այս վեցից մեկն է։ Այսօր Ռոնալդոյի տան տեսախցիկների միջոցով ես պարզելու եմ, թե ով է մարդասպանը։ Դե ինչ, գնացինք։ Հա, Սմիթ, ո՞նց թե սպանել են Ռոնալդոյին։ Հենց հիմա ուղարկի բոլոր փաստերը, ես կբացահայտեմ, թե ով է սպանել Ռոնալդոյին։ Հենց հիմա, լավ։ Ահա, Ստիվը ուղարկեց վիդեոն, երբ տեսնում ես ինչ վիդեո է։ Ռոնալդոյի տան տեսախցիկների վիդեոն է։ Նայում ենք։ Այս 6 հոգուց մեկն է Ռոնալդոյին սպանել։ Օրվա վերջում մենք անպայման կպարզենք, թե ով է սպանել Ռոնալդոյին։ Ուրեմն դիտում ենք առաջին տեսանյութը։ Օ, Ռոնալդոն ուղղակի ֆուտբոլ է խաղում իր բակում, ոչ մի տարօրինակ բան։ Լավ էլ գոլեր է խփում։ Այս վերջինը խուստ տվեց։ Հենա մարդասպանն է։ Սպասում է ավտոմեքենայի ետևում, որ սպանի Ռոնալդոյին։ Էս ինչ է մարդասպանի ձեռքում։ Շատ տարօրինակ կուտ է։ Օ, Ռոնալդոյի ձեռքից գնդակը գլորվեց։ Ռոնալդո գնա վերցնի գնդակը։ Так։ Ռոնալդոն մի մազով փրկվեց, այդ գնդակն էր փրկեց Ռոնալդոին։ Օ, մարդասպանը փախնում է մեքենայով, Ռոնալդո վազի, վազի։ Օ, ինչ ուժեղ է քշում էս մարդասպանը ավտոն։ Շատ լավ է քշում։ Լավ, ինձ այսքանով ամեն ինչ պարզ է։ Ստիվ, հենց հիմա մի հատ առաջադրանք ես կազմակերպում ու իրանք էս 6 հոգով պետք է հերթով քշեն մեքենան ու անցնեն մի հատ մանիկեն այդտեղ դիր, որ կողքով անցնեն ու ով ավելի արագ ու հստակ արեց մանիկենը ինչ գցեց ավտոյի տակ, ուրեմն իրա կողքը պլյուս դիր, ինքը մեր մոտ ամենակասկածելին է։ Դե, ես հետևում եմ քեզ, գնացինք։ Так, ուրեմն նայում ենք, թե ով կանցնի առաջադրանքը։ Գնացինք։ Ես լսել եմ, որ այս դաջվածքներով մարդը մարդասպան է աշխատում։ Այս խեղճ տատուց թե ինչ գործ ունի։ Տատին ո՞նց տրա Ռոնալդոյին։ Առաջինը չաղն է սկսում։ Դե, օ, ինչ արեց, տվեց, սաղ ցախեց ավտոն։ Հաջորդը էս տղեն է։ Ուրեմն գնաց։ Ինչ կրիայի նման է գնում։ Շատ դանդաղ է գնում։ Անցավ առաջադրանքը, բայց ահավոր դանդաղ էր գնաց։ Մարդասպանը շատ-շատ արագ էր անցավ։ Հələ ոչ չէ։ Հիմա էս Ռիկոն է, դու ես գնա։ Օժա, օժա, էս ինչ արագ էր անցավ։ Հələ որ ամենակասկածելին էս է, որտեղ մարդասպանն էլ էս նույն արագությամբ ու էս նույն տարբերությամբ էր անցավ։ Մայք, հիմա քո հերթն է։ Դե, էս լինենք։ Ինչ չէր, ինչ է, չէ, էս էլ չի ասում։ Ուրեմն պապի հերթն է, ես ուղղակի զարմանում եմ, պապին ավտո քշել գիտի։ Պապի ցախեց ինչ կար, չկար։ Դե, ես գիտեի, որ պապին հերթ չունի։ Հիմա էս վերջի տղեն է։ Так։ Օ, որ վստահ է սկսել, ջարդեց մանիկենին։ Իմ համար ամեն ինչ պարզ է։ Ալո, Ստիվ, Ստիվ, ամենակասկածելին տեից հենա Ռիկոն է, էդ դրան ուշադիր ես լինում, ինձ թվում է էդ է սպանել Ռոնալդոյին։ Так, ուրեմն Ռոնալդոն անցավ ներս։ Օ, մարդասպանն էլ է հետևից գալիս, չէ՞։ Մարդասպանն էլ անցավ։ Так, Ռոնալդոն չի տեսել, որ մարդասպանը մտել է տուն։ Թուրը վերցրեց մարդասպանը, նույնիսկ քեզ թերով։ Չէ, չէ, չէ։ Այո, կռացավ Ռոնալդոն, բայց խփեց լուստրան, փչեց գետին։ Էս ինչ լարված է։ Լավ, ստոպ։ Ալո, Ստիվ, իմ համար ամեն ինչ պարզ է։ Հաջորդ առաջադրանքը, իրանք հերթով պետք է ձմերուկները թրով կիսեն։ Ով ամենալավը կիսեց ձմերուկները, ուրեմն ինքը կասկածելի է, որովհետև մարդ պետք է շատ ուժ ունենա, որ կարողանա այդ լուստրան կտրի, սկսի։ Ուրեմն, ինձ թվում է, սա պարզ կդառնա, թե ով է մարդասպանը։ Մի րոպե։ Էս ինչ թուր է։ Ինձ ա թվում, թե ես էս թուրը միտեղ տեսել եմ։ Էն ինչ էր ձեռի վրա գրած։